Սոտ վերլուծությունում տարբերում ենք արտաքին և ներքին գործոններ։ Ներքին գործոններն են հանդիսանում կազմակերպության ուժեղ և թույլ կողմերը։ Արտաքին գործոններն են շրջապատից երկող վտանգները և հնարավորությունները։ Թույլ կողմերը կազմակերպության թերի կողմերն են, որոնք պետք է շտկվեն, որպեսզի մրցակիցները չօգտագործեն դրանք որպես իրենց առավելություններ։ Օրինակ, մեծածախ տեղագործական կազմակերպությունների համար թույլ կողմեր կարող են հանդիսանալ շուկայում փոքր մասը, կազմակերպության անհաջող տեղակայումը, տեղափոխման համար բարձր ծախսերը, անձնակազմի ցածր որակավորումը։